Քննարկում ենք հարց համար 34-ը Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում լրացումներ կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծին հավանություն տալու եւ անհետաձգելի համարելու մասին։ Զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան։ Մեծարգոպ պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը, որը նպատակ ունի հստակեցնել վարժական հավաքների կանչված եւ աշխատող պահեստազորայինների աշխատանքի վայրում աշխատավարձի պահպանման հետ կապված հարաբերությունները։ Նշեմ, որ գործող կարգավորումների համաձայն եւ պետական եւ մասնավոր ոլորտում գործատուն չունի պարտավորություն աշխատավարձ վճարել այն աշխատողին, ով մասնակցում է վարժական հավաքների, միայն սահմանված է, որ այդ ընթացքում քաղաքացու հիմնական աշխատանքի վայրում պահպանվում է քաղաքացու աշխատատեղը և պաշտոնը։ Այս պահին եղած կարգավորումներով զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի պահանջների համաձայն վարժական հավաքի ընթացքում քաղաքացուն հաշվարկվում են նշանակված զինվորական պաշտոնի համար նախատեսված պաշտոնային դրույքաչափը։ Նախագծով առաջարկվում է աշխատողին մինչև 30 օր ժամկետով վարժական հավաքների ներգրավելից գործատուի կողմից յուրաքանչյուր աշխատանքային օրվա համար վճարել աշխատողի հիմնական աշխատավարձի և որպես զինծառայողի հաշվարկված դրամական ապահովության առնվազն դրական տարբերություն։ Օրինակ, եթե աշխատողի հիմնական աշխատավարձը կազմում է 200 000 դրամ և վերջինս ներգրավում է վարժական հավաքների և դրա դիմաց որպես դրամական հատուցում պաշտպանության նախարարությունից ստանում է 80 000 դրամ, ապա գործատուն պարտավորվում է մնացած հատվածը, այսինքն առնվազն 120 000 դրամը վճարել։ Այսպիսով առաջարկվող կարգավորումը հնարավորություն կտա վարժական հավաքների ներգրաված աշխատողների աշխատավարձը պահպանել ամբողջությամբ։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, այս նախագիծը կարծում եմ շատ անհրաժեշտ է, հետևյալ տրամաբանությամբ։ Դուք գիտեք, որ մենք օրենսդրական փոփոխություններով երամսյա վարժական հավաքները փոխարինել ենք 25 օրյա վարժական հավաքներով, և ըստ էության նախկինից մենք արձանագրված հետևյալ խնդիրն էինք տեսել։ Այդ խնդիրը հետևյալն էր, երբ որ մարդ աշխատում է որևէ հիմնարկում և նա վարժական հավաքների զորակոչվում, նրա պետություն իհարկե, մենք ունենք սահմանված չափով վճարումներ վարժական հավաքի մասնակիցների համար, բայց դրանք երբեմն ավելի պակաս են, քան այն աշխատավարձը, որ մարդիկ ստանում են իրենց աշխատավայրերում։ Հիմա օգտվելով այն առիթից, որ մենք 3 ամիսը դարձել են 1 ամիս, մենք հիմա այս օրենսդրական կարգավորումներով սահմանում ենք, և որ գործատուն այդ պարագայում, երբ որ վարժական հավաքի մասնակցին վճարվող վճար ավելի քիչ է, քան նրա աշխատավարձը ամսական, այդ տարբերությունը գործատուն պիտի վճարի։ Եվ սրան զուգահեռ նաև մենք ունենք կարգավորում, որ վարժական հավաքների պլանը իրագործելիս մենք որոշակի տոկոսից ավել նույն հիմնարկից աշխատողների չպետք է հրավիրենք վարժական հավաքի, որպեսզի անհամաչափ ծանրաբեռնվածություններ չառաջանան հիմնարկների վրա, և սա նաև կբանաձևի այնպես, որպեսզի այդ ծանրաբեռնվածությունը որևէ լուրջ ծանրաբեռնվածություն չառաջացնի, մանավանդ հաշվի առնելով, որ նաև ընդհանուր առմամբ զորահավաքային պատրաստությունը շատ կարևոր է երկրի անվտանգության մակարդակը բարձրացնելու համար, և կարծում եմ, որ այդ հարցով կառավարության հետ զուգահեռ նույնչափ պետք է նաև հետաքրքրված և շահագրգռված լինեն մեր կազմակերպությունները, և պետական ոլորտի, և մասնավոր ոլորտի։ Շատ ուրախ եմ, որ այս կարգավորումը արդեն անում ենք, և հույս ունեմ ազգային ժողովի մեր գործընկերները հնարավորինս արագ այս կարգավորումը կընդունեն, և հանրապետության նախագահն էլ կստորագրի։ Համեցեք։ Մեկ արձանագրում, պարոն վարչապետ, ես մինչև այս կարգավորումներ շատ գործատուներ կա, որ պահպանել են, դա շատ լավ է, և կարծում եմ, որ ապագայում էլ կլինեն գործատուներ, կամ մեր հետազոտությունը ցույց է տալի, որ ոչ միայն դրական տարբերությունը կպահպանեն, այլ ամբողջությամբ։ Այսինքն, սա ուզում ասել, որ անկախ
որևէ կարգավորումից միստվար զանգված գործատուների գիտակցելով խնդիրը բարեկամքով սա պայմանագրային կարգով իրականացնում են։ Շնորհակալություն։ Պիտի շնորհակալություն հայտնեմ բոլոր նման գործատուներին եւ իհարկե դա շատ գնահատելի քաղաքացիական դիրքորոշում է։ Այլ հարցեր, դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։